Դուք ասացիք մեր բանակը պետք է լինի մարտունակ, քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ասել է մեր բանակը ոչ թե պետք է լինի մարտունակ, այլ պաշտպանողունակ։ Մարտունակը պաշտպանողական չի։ Մենք այսօր լուրջ քաղաքականություն ա վարում, դուք գիտեք այսօր խաղաղության պայմանագրի ստորագրման հետ շատ մարդիկ ինձ են փնովում, բա Արցախն ուրա Արցախը տվիք, ես Արցախ չեմ տվել։ Երկրապան քիչ առաջ որ դուք ասիք ձևավորել ասպարապետ Վազգեն Սարգսյանը 93 թվին, այսինքն 90 թվականից երկրապան կա, բայց առաջի համագումարը եղել է 93 թվականին ու երկրապահի գործունեությունը սպարապետորիկ ու մինչև հիմա մարտական դիրքերի պաշտպանությունն է, մեր պետական սահմանների Արցախ աշխարհի պաշտպանությունն էր, որը մենք անում ենք։ Բայց այսօր եթե մենք գոռանք, գոչենք, գնանք, վերցնենք, չգիտեմ ինչեր կանենք, որ անում են շատ մարդիկ, fake էջերը, բան ամեն ինչ ասում են։ Այդ տեսեն որ միտեղ նայել եմ մեկ ասում է երկրապահը պիտի ցրեն Սասուն Միքայելյանին Նիկոլ Փաշինյան ասել է 10 միլիոն փող կտամ, ապուշություն, այն էլ Նիկոլ Փաշինյանը։ Սասուն Միքայելյանն ասել 3 միլիոն տվեք տղերքի բերանը փակեմ, մեր բերանը փակելու չի, մենք զինվոր ենք, միշտ էլ մեր հողի վրա կանգնած ենք պինդամուր։ Ով նահատակվի հավերժի շատակ իրանց, հավերժ փառք իրանց, բայց այսօր մենք հասկանանք, մենք կենթանի մնացածներից, որ մնացել ենք այսօր կենթանի, մենք մեր զոհված նահատակված եղբայրների կենթանի հոգիներն ենք։ Մենք այն գործն ենք շարունակում։ Իսկ Արցախն ուրա թող հարց տան մարդիկ։ Մի տեսակ այս կուրսի հետ վրասի արտաքին քաղաքականության մի տեսակ ասում են մենք Ռուսաստանը մենք ոնց կլինենք Արցախը ով էր Արցախում կանգնած որպես խաղապահուշ որ պետություններ գիտես որն էր Ռուսաստանը չտվեց Արցախը